Իրինա Այվազյանը, ով վերջին շրջանում նկարահանվում է 3 նամակ Բելայից հեռուստասերիալում, շատ ակտիվ է Instagram-ի իր էջում։ Նա լուսանկարներ է տեղադրել, որինքից գրել է, որ նայում եմ ինձ առաջ ու հիմա, ընդհանուր առմամբ չեմ փոխվել։ Գլոբալ առումով նույն եմ, բայց համել այնքան եմ փոխվել, ու շատ խառն են մտքերս։ Չգիտեմ, առաջվա Իրինան էր ավելի լավը իմ համար, թե ներկայիս Իրինան։ Երկուսն էլ հավեսն են։ Առաջ աչքերիս մեջ այնքան կյանք կար, շատ հավես էր։ Հիմա շատ ավելի խորն եմ ամեն ինչին նայում ու միևնույն ժամանակ շատ վերացական։ Ավելի հասուն եմ մտածում, բայց աչքերիս ու ապրելակերպիս մեջ կյանք չեմ տեսնում, ու այդ ամեն ինչն այնքան ակնհայտ է, որ ծանոթ հանծանոթ նկատում են։ Հիմա ասեք, որն է ավելի լավ, իմ կարծիքով այնքան հավես է, որ ամեն ինչի հետ կյանքը մնում է մեջդ։